Ես այսօր այստեղ եմ, որպեսզի եւս մեկ անգամ հաստատեմ, որ մենք ֆիդայիներս դեռ կանք։ Նիկոլ, լսում ես, այ դժված հոգեբանական կորնիկների հետ 16 տարեկանից արյան գնով պահած իմ հողը դու չես վաճառելու։ Առանց էմբլեմայի եմ եկել, դու իմ բանակն ես բղձել, առանց շքանշանների եմ եկել, որովհետև դու բղձել ես նրանց խորհուրդը, բայց եկել եմ չկրակված համբուշտներով ու երդումով, այստեղ այս պահին դու ինձ լավ ես ճանաչում, եկել եմ քեզ քո մոտ երդվելու իմ երակներում պարկած տղաներին և կոչանելու իմ մարտական ընկերներին, նրանց ովքեր իրենց պատիվը այդքան արյունք հափելուց հետո ծախել են այս թուրքերին, Քեմալի պոռնիկներին։ Ես այդ բառը ասում եմ, պետք է ասեմ, որտեղ դա հայ հոյանք չի, դա արդեն նրանց էմբլեման է, իմ բղձած էմբլեմայի փոխարեն ճակատների դրած է դա, Նեմեսիս լինելու է, քանի դեռ կան թալյակները, քանի դեռ կան քո նման թուրքերը հայախոս, Նեմեսիս լինելու է, լինելու են թալյակները, խոստանում եմ քեզ, հող հանձնողին մենք հողին չենք հանձնելու, որովհետև մենք հող չունենք բղձելու, այն հողը որտեղ որ պետի դու բղձես, մենք այդպիսի հող չունենք, այսօր Շուշիի հարսանիք լեռներում օպերացիայի առաջին օրն է։ Ես շնորհակալ եմ այն մարտական ընկերներիս, ովքեր այսօր թիկունքիս են, կողքիս են մեր հետ է։ Եկել եմ կոչանելու նրանց, ովքեր դեռ դիվան են քշում, այ ասֆալտի ֆիդայիններ, աննամուսան թասիբներ, ո՞ր եք դուք, ես բոլորիդ ասել եմ ու բոլորիդ սպասում եմ այստեղ, թուրքը այլևս Երևանում է։ Հարսանիք լեռներումը մենք հաղթանակով պսակեցինք ու պսակելու ենք Նիկոլը Վանդակում օպերացիան Երևանում, Նիկոլը պետք է կապիկի տեղը Վանդակն է, Նիկոլը պետք լինի Վանդակում ու իր մահապատժից առաջ հրապարակում այ այստեղ, իր մահապատժից առաջ նա պետք նա իր ատերերի անունը հատ-հատ, բացի թուրքերից, որոնց արդեն գիտենք, դու պետք պատժվես քո քորշան հետ, որտեղ բոլորս գիտենք, որ նա քո թիկունքին է, դու պետք պատժես այս անբարոյական էքիդ հետ, որը պղծեց մեր սիմվոլը, որը իրը ֆինանսվազերով մեր բոլոր ազատամարդիկ կանանց անունը փորձեց պղծել, ես ասել եմ քեզ խռերի զիբիլ, հիմա նորից ասում եմ, դու հայ կնոջ պատիվը չես կարալու տրորես, որովհետև մենք այն կանայք ենք, որ նամուս ունենք, այս համազգեստը կրող կինը չի կարող լինել աննա, որովհետև դրանք փառանձեմներն են, առատոները չեն հայրենիք վաճառած, որովհետև դրանք սոսեներն են, որովհետև դրանք այցեմնիկներն են, ու ես եկել եմ այսօր ասելու, կռիվ ենք տալու, հաղթանակ ենք ունենալու նորից, Շուշի գնալու ենք, դու իմ Վահրամի հադրութը չես մերսելու, Նիկոլ, ես Հայաստանի և Արցախի համաձուլվածքն եմ, իմ մայրը Արցախից է, իմ հայրը Սասունից է, ու ես եկել եմ ասելու քեզ, Նիկոլ, դու չես լափելու իմ Մարտակերտը, դու չես մերսելու իմ հադրութը, որտեղ ես պետք է հարսի շորով գնայի հարս, ու ստուպակո ես իմ վարի շոր հագնել, որպես ես իմ Վահրամի վրա շլուցեմ, ու ես իմ Վահրամի վրա շլուցել եմ նրա քալվաճարը, արյուն գնով ազատամարտած և հաղթանակած 21 տարեկան հրամանատարի ազատած քալվաճարը, դու չես մերսելու, մոնդուի ծննդյանոր քոնը վերտվածը, մեր վարձիները անդ ոչինչի չես զոհվել, մեր սիրած տղամարդիկ, մեր հայրերը հանուն ոչինչի չեն զոհվել, նրանք զոհվել են հանուն հայրենիքին, նրանք այն հողն են պահել, որը որ դու ծախեցիր քո տերերին, անասուն, դու քո ազգի փայլուն հերոսն ես ուզում խաղալ, իմ ազգը դա քեզ թույլ չի տա, որովհետև դու թուրք ես, գենետիկ թուրք, այն դրա համար էլ չես վիրավորվում, որ քեզ ասում են թուրք, դու ինքդ լավ գիտես, դու ինձ լավ գիտես, դու 95 թվից ճանաչում ես, ու շատ լավ գիտես, որ ես օդի մեջ ոչինչ չեմ ասում երբեք, ոչ մի վարկյան,
մասին եմ ասում, ովքեր որ հիմա ես նայում են էկրաններից, մենք կանաչել ենք անելու դա, դու մահում ես շեն կնանիքից այդ պերնիք, մենք կանաչել ենք անելու կոլի, բանում սատք ես, բանույդ ես, դու բանույի, ոնց են ասում թուլան էիր, չէ բանոն էր կեզ դրիսը ավատանում, սաղ գիտեին էտի, բանում սատք էլ հերթը քոննա կոլիք, հերթը քոննա քո ես վերատոյի հետ, որովհետև հերատո անոն ինք հետ, նույնը նա հերատոն էին դագույին այխել իպր, թե, որով որ եղբորը զոհատվել դավաճանել, վերջում էլ Հայաստանի գահնը ծախելու պախել Պարսկաստան, բոլորը գիտեն դա, բայց հերատոների հայրենիքը չի, սա պարան ձեմների հայրենիքն է, որ մինչը վերջ կանգնեցին, Պարսիկին ծախելու, պարսիկ այսօր թշնամի չէ, բայց պապմությունը մորանալ պետք չէ։ Ես ուզում եմ այսօր կոչանել բոլոր նրանց, ովքեր ասում են, դե Նիկոլն ինչ անի, Նիկոլը անում է, եթե դուք չեք ուզում, որ վաղը թողպատեին Երևանում ձեր տղա երեխաներին, այսօր պետք դուք նրան դնեք բանդակը, որտեղ միայն բանդակից հետո նա կստանա իր մահապատիժը։ Նիկոլ լինելու են Թեհլերյանները, լինեն նրանք յուպկով, հեշարգարով լինելու են Թեհլերյանները։ Եկեք պարձապես դուրս գանք, ուսուսի տանք, պետ չի պատերազմից վախենալ, վախեցեք յատաղանով Երևանում մոտվելուց, որովհետև թուրքը, ես ես երևի սուրպրիզ չեմ անի, ասելով, որ թուրքը այն շենքում է, սա է թուրքերի նստավայրը, սա հիմա արդեն թուրքերի մեջիտն է, ես նաև ուզում եմ ես ոստիկաններին կոչանել, բխեր, վաղը դուք եք լինելու են երածրի տղաների փոխարեն, ու չկարծեք ձեզ մատաղ չի անելու, ձեզ էլ է մատաղ անելու, նա հանուն իր տակեաթորի ու փորի պատրաստ է ամեն ինչի, նա իր հայրենիքն է պաշտպանում մեր հայրենիքի հաշվին, հասկացեք վերջապես, թուրքն է զարդել հայոցն ամենի գահը, ու որ ասում են թանկ հաճույք է մեր համար պետություն ունենալը, մենք այդ թանկ գինը վաղուց վճարել ենք, մեր որդիներով, մեր հայրերի արյունով, մեր սեփական արյունով, ես 16 տարեկան եմ հեղել, որ սկսել եմ արյուն թափել, մեր արյունով ենք վճարել արդեն, մենք ունենք այդ իրավունք ունենալու հզոր մեծ պետություն, Արցախը, Հայաստանը եւ վերջ, ու դուք եք խոր, դա չես կարելու հակառակն անել, չես անելու, 90-ականների նման վիդայներով ենք հեղնելու, կանացով ենք հեղնելու, եթե տղամարդիկ այդքան դասիպ չունենան, բայց դու դա չես անելու, ամսի մեկը լինելու է քո դատաստանի, ամսի 11-ը քո գնդակը հարության օրը, Նիկոլ խոստանում եմ, դու սա չես մարսելու, դու իմ հադրութը չես մարսելու, դու իմ մարտակերտը չես ծախելու, ես դա քեզ երդվում եմ, թուրքի չուտ, դու դա չես մարսելու,